Սիրելի աշակերտներ, շարունակում ենք խնդիրների լուծումը։ Այսպիսի խնդիր. Գտնել 17 թվի երկնիշ բազմապատիկների քանակը։ Նախ հիշում ենք, որոնք են բազմապատիկները։ Բազմապատիկները դրանք այն թվերն են, որոնք առանց մնացորդի տվյալ դեպքում բաժանվում են 17-ի վրա։ Դրանք են 17, 34, 51, 68, 85։ Քանակն է ուզում։ Երկնիշներն են սրանք միայն, ուրեմն կլինի 5 հատ։ 17-ի երկնիշ բազմապատիկները 5 հատ են։ Շարունակենք։ Ճանապարհի որ տոկոսն է անցել մեքենան, եթե մնացել է անցնելու 2/5 մասը։ Ահա, 2/5 մասը մնացել է անցնելու, տեսնենք դա որ տոկոսն է լինում։ Մասը տոկոս դարձնելու համար բազմապատկում ենք 100-ով, 100 անգամ 2/5 լինում է 40%, ուրեմն մնացել է 40%-ը, իսկ որ տոկոսն է անցել, պարզ է անցել է 100-ից հանած 40, 60%-ը, շարունակենք, հաշվել 2-ից փոքր և 3 հայտարարով բոլոր անկանոն կոտորակների գումարը։ Շատ լավ, ուրեմն անկանոն կոտորակները, եթե համարիչը մեծ է հայտարարից կամ հավասար։ 4/3, 5/3, 3/3։ Գումարում ենք համարիչները ու ստանում ենք 12/3, դա էլ լինում է 4։ Շարունակում ենք. Քանի անգամ է 28-ի բոլոր բաժանարարների գումարը մեծ 28-ից։ Նախ գրում ենք բոլոր 28-ի բաժանարարները։ 1-ը, այսինքն որոնք բաժանվում են 28-ը բաժանվում են նրանց վրա առանց մնացորդի։ 1, 2, 4, 7, 14, 28։ Բոլորը գումարում ենք իրար, ստացվում է 56։ 56-ը քանի անգամ է մեծ 28-ից? 2 անգամ։ Ուրեմն բոլոր բաժանարարների գումարը 28-ից մեծ է 2 անգամ։ Շարունակենք հաշվել արտահայտության արժեքը 2021 հանած 2020, գումարած 2019 հանած 2018, և այլն, գումարած 5 հանած 4, գումարած 3 հանած 2, գումարած 1։ Ստացվում է 1-ից մինչև 2021 թվերի մեջ բոլոր կենդ թվերը հանդես են գալիս պլյուսով, բոլոր զույգ թվերը հանդես են գալիս մինուսով։ Ուրեմն, եւ տեսեք, 2021 գումարած 1 լինում է 2022։ Սա գումարածով 2-2 գումարած մինուս 2020, մինուս 2022, այսինքն ստացվեց պլյուս և մինուս, իրար հետ բոլորը լինում են 0, 2022-ս է ստացվում, բայց հակադիներով։ Բացառությամբ այս շարքը նայենք այստեղ, երբ որ գալիս հասնում ենք 2013 պլյուս և պլյուս 2009, 2013 պլյուս 2009, նորից ստացվում է 2000, ուրեմն 22, այստեղից նույնպես ստացվում է 2022, բայց արդեն մինուսով, միայն մնում է 2011-ը, և բնականաբար, որ հակադիր չունի, և չի գումարվում որևէ բանի հետ, ուրեմն ստացվում է, որ այս ամբողջ գումարը ստացվում է 2011։ Չգիտեմ, որքանով պարզ կարողացա բացատրել, բայց որ ինքներդ նայեք մեկ անգամ եւս եւ փորձեք, կտեսնեք, որ դա այդպես է։ Միայն հաշվի եք առնում, որ 2021 գումարած 1 լինում է 2022 պլյուսով, մինուս 2 գումարած մինուս 2020 նորից լինում է 2022, բայց արդեն մինուսով, եղավ 0։ 2019 գումարած 3 եղավ 2022, մինուս 2018 գումարած մինուս 4 մինուս 2022, սա էլ իրար հետ եղավ 0 և այլն։ Այսպես բոլորը 0 են լինում, միայն մնում է 2011-ը, և վերջապես այս գումարը լինում է 2011։
Օպերատորը օրական 6 ժամ աշխատելով 3 օրում կարող է 45 էջ մուտքագրել։ Նա օրական քանի ժամ պետք է աշխատի, որ 8 օրում 160 էջ մուտքագրի։ Ահա, խնդիրը նորից եմ կրկնում, կարդում եք մի քանի անգամ, որպեսզի ընկալեք խնդիրը։ 6 ժամ 3 օր լինում է 18 ժամ։ Ահա, 160 էջը 45 էջից ուրեմն քանի անգամ է մեծ։ 160-ը բաժանում են 45-ի, կրճատվում է 32 9-րդ անգամ մեծ է։ Բնականաբար պետք է ժամանակն էլ այդքան անգամ շատ լինի։ 18 անգամ 32 9-րդ, ստացվում է 64 ժամ։ 64 ժամը 8 օրվա վրա բաշխելու դեպքում ստանում ենք 1 օրում 8 ժամ։ Հարգելիներս, այսպես նայելով դուք երևի թե ոչինչ չհասկանաք, պետք է մի քանի անգամ խնդիրը կարդալ, փորձել ինքնուրույն լուծել, այնուհետև համեմատել իմ լուծման հետ կամ լսել լուծումը, որ հասկացվի խնդիրը։ Շարունակենք։ Եթե մտապահված թվի եռապատկին գումարենք 4 և ստացված թիվը բաժանենք 7-ի, ապա կստանանք 13։ Գտնել մտապահված թվի թվանշանների գումարը։ Ամեն ինչ անում ենք հակառակ ձևով։ Եթե գրված է, ուրեմն բաժանենք 7-ի վրա, մենք բազմապատկում ենք 7-ով։ Եթե գրված է գումարենք 4, հանում ենք 4-ը։ Տեսեք, ասում են եռապատիկը բաժանում ենք 3-ի վրա։ Ու ստանում ենք, որ մտապահված թիվը 29 է, բայց մեզանից պահանջում է ոչ թե մտապահված թիվը, այլ թվանշանների գումարը, որը լինում է 2-ին 9-ը 11։ Շարունակենք։ 32 մեկերի մեջ քանի հատ պլյուս պետք է դրվի, որ ստացվի 2021։ Ահա, 32 հատ մեկ ենք գրում այստեղ ու բաժանում։ Տեսնենք, որտեղ պետք է դրվի պլյուս նշանները, պարզ է, չէ՞, չի կարող լինել հնգանիշ։ Քառանիշով սկսում ենք, եռանիշները սրանք, ինքներդ գումարեք ու տեսեք, միայն կասեմ, որ պատասխանը լինում է 10 հատ պլյուս ենք դնում։ Այսպես շարունակենք։ 5 գրիչ և 4 մատիտի համար վճարեցին 610 դրամ, իսկ նույնպիսի 2 գրիչի և 2 մատիտի համար 260 դրամ։ Քանի դրամ պետք է վճարել 5 գրիչի և 5 մատիտի համար։ Հիմա նայենք 5 գրիչ և 2 գրիչ, տարբերությունը կազմ է 3 գրիչ, 4 մատիտ և 2 մատիտ, տարբերությունը կազմ է 2 մատիտ։ Գումարների տարբերությունն էլ 610-ից 260 լինում է 350 ուրեմն դրամ։ Այստեղից ուրեմն տեսնենք, եւ 2 գրիչ պլյուս 2 մատիտը 260 դրամ է, այստեղ տարբերությունը գրիչներինն է, գումարի տարբերությունը, ստացվում է, որ 1 գրիչը արժե 90 դրամ։ Ահա, 1 գրիչը արժե 90 դրամ, 180 դրամ 2 գրիչը պլյուս 2 մատիտ վճարել են 260 դրամ։ Գտնում ենք նաև 1 մատիտի արժեքը, որը լինում է 260-ից հանած 180 բաժանած 2-ի վրա, այսինքն մատիտը 40 դրամ։ 1 գրիչը ունենք, 1 մատիտը ունենք, ինչ ուզենանք կարող ենք հաշվել։ 6 գրիչ 6 անգամ 90, գումարած 5 մատիտ 5 անգամ 40, ստացվում է 740 դրամ։ Մի քանի տարի հետո այս խնդիրը բացարձակ դժվարություն ձեզ համար չի ներկայացնի, հարգելիներս, դուք կլուծեք այն համակարգի միջոցով։ Պարզապես հիմա, քանի որ սրանք օլիմպիադայի խնդիրներ են, ուրեմն իրենք որոշակի տրամաբանություն են իրենց մեջ ներառում։ Շարունակենք։ 6 երեխա հանդիպեցին և բոլորը միմյանց ողջունեցին ձեռք սեղմումով։ Ընդամենը քանի ձեռք սեղմում եղավ։ Պարզ է, յուրաքանչյուր երեխա պետք է, եթե 6 հոգի են, մեկ երեխան պետք է ձեռք սեղմի 5 երեխաների հետ։ Այսինքն լինում է 6 անգամ 5, 30 ձեռք սեղմում, բաժանում են 2-ի, քանի որ 2 հոգու ձեռք սեղմումը համարվում է
մեկ ձեռք սեղմում լինում է 15 ձեռք սեղմում։ Իդեպ շատ տարածված խնդիր է, հանդես է գալիս տարբեր ֆորմատներով՝ ֆուտբոլային խաղեր, շախմատային խաղեր, ձեռք սեղմումներ, նկարների փոխանակում եւ այլն, ու լուծման ձևը սա է։ Այսքանը։